նախ ուզում եմ ողջունել բոլորիդ եղյակ եք որ ռուսաստանի նախագահ վլադիմիր պուտինի կոչին իմ վրա օկտեմբերի 9-ին մոսկվայում հայաստանի եւ ադրբեջանի արտաքին գործերի նախարարների եւ իհարկե ռուսաստանի արտգործնախարարի միջնորդությամբ մարդասիրական նպատակներով զովասենի եւ ռազմագերիների փոխանակման համար հրադադար հաստատելու համաձայնության են եկել որով հաստատել են իրենց հանձնառությունը 20 թվականի հոկտեմբերի 10-ի ժամը 12:00-ից մարդասիրական նպատակներով կրակի դադարեցմանը ռազմագերիների եւ պահող այլ անձանց զոհվածների մարմինների փոխանակման համար, ինչպես նաեւ այդ բոլորը պետք է իրականացվի Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցությամբ եւ վերջինիս չափանիշների համաձայն։ Նախ շնորհակալություն ենք հայտնում Ռուսաստանի Դաշնության իշխանություններին եւ նախագահ Վլադիմիր Պուտինին այդ առաքելությունը ստանձնելու կապակցությամբ։ Այս համատեքստում նաեւ կարևոր եմ համարում Միսկի խմբի համանախագահությունը, համանախագահության առումով, որ մնում է եւ միակ միջազգային օրին ճանաչված ձևաչափն է բանակցությունների եւ խաղաղորդության համար։ Եվ նաեւ ոգևորելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնենք բոլոր այն միջազգային կառույցներին, երկրներին, որոնք ևս տարբեր ձևաչափերով, տարբեր շրջաններում խաղաղության ու կայունության ապահովելու առումով քայլերով ձեռնարկել։ Եվ ուզում եմ նաև ձեզ շնորհակալություն հայտնել լրատվությանը, անկախ լրատվությանը, որի արդյունքում այսօր քաղաքակիրթ աշխարհը տեղյակ է Արցախում տեղի ունեցող իրադարձությունների մասին, Արցախի ժողովրդի նկատմամբ վարվող մարդասիրության կանոնների դուրս եւ այն կարելի անվանել նաեւ ցեղասպանություն մի ժողովրդի նկատմամբ, որը ազատ ապրելու իր երկրում ազատ ապրելու իրավունքի պայքարի սկսել 80 թվականին, իսկ դրա միացել է ոչ դա իրականացնում է ոչ միայն Ադրբեջանը, նրան սատարում է Թուրքիան եւ միջազգային տերորիզմը։ Եվ մենք այս առումով ակնկալում ենք քաղաքակիրթ աշխարհի աջակցությունը ոչ միայն լուսաբանելով, ոչ միայն կոչերով, հայտարարություններով, այլ նաև առարկայական։ Միջազգային տերորիզմը ներեթափանցում տարածաշրջան արցախյան ազատագրական պայքարի դեմ Ադրբեջանին ստանձնած քաղաքականության հողի տակ, անվան տակ։ Փաստերը շատ-շատ են եւ դա ռուսական Մինսկի խմբի, ամերիկյան, ֆրանսիական տարբեր ձևաչափերով իշխանությունների կամ կառույցների կողմից հաստատվել է եւ լուսաբանվել է։ Եվ անթաքույց չեն դա անում։ Տարբեր երկրների, ինչպես Աֆղանստանի կամ Պակիստանի իշխանությանը սատարող թերթերում գրվում է, որ պատրաստում են այցելել Արցախ, եւ մենք էլ ունենք տարբեր նույնիսկ ասում ապացույցներ, որ այդ հանցախմբերը գտնում են Արցախում կամ պատրաստում են գալ Արցախ։ Ինչ է օգտագործում, ինչ է նշում ցեղասպանություն, ինչ է օգտագործում Ադրբեջանը Արցախի խաղաղ բնակության դեմ։ Սմերջ, Պոլոնես, Կասիր գարտերային համակարգեր, անօթաչու հարվածային սարքեր խաղաղ բնակության դեմ, ենթակառուցվածքների կամ զինվորական օբյեկտների անվան տակ Ստեփանակերտում չկա մի հատված, որտեղ այդ հրթիռային արկեր չի պայթել ինքն էլ ոչ մի անգամ, մի քանի անգամ։ Ընդհոփ Շուշիի եկեղեցին, որը որևէ բարոյականության դիրույթի մեջ չի մտնում, որի շրջապատում որևէ զինվորական կամ ենթակառուցվածքային օբյեկտ չկա, բայց ոչ թե մեկ, այլ անգամներով հրթրակոծվել է։ Այսինքն ոտնարվում է համամարտկային արժեքները Արցախում, ընդանում է խաղաղ բնակության բնաջնջման գործընթաց, և այսքանից հետո ակնկալում են Արցախի կողմից ոչ համապատասխան վերաբերմունք, այսինքն համաձայնվել իրենց կողմից պարտադրված կամ ձևակերպված
պահանջների հետ, դա չի լինելու։ Ես ուզում եմ հայտարարել, դա չի լինելու։ Արցախ իրականացնում է իր ինքնապաշտպանության իրավունքը, եւ մենք մեր ինքնապաշտպանության իրավունքի շրջանակներում նաեւ Հայաստանի Հանրապետության հայության միջամասնակցությամբ համիջական այն իրականացնելու է։ Արցախը չի լինելու Ադրբեջանի մասը։